Ողջույն, սիրելիներս, ձեզ հիմա ես ուզում եմ ցույց տամ, թե ինչպես դուք կարող եք Mojo-ից միանգամից ձեր պահպանած պատկերները նորից վերատպելու։ Դիցուք, սա իմ Mojo ծրագիրն է։ Այն այդ ինքը այսպես բերում է, այս մեջտեղը իր My History տեղն է, որտեղ իմ բոլոր պահպանած, նայեք, ինչքան որ ես պատրաստել եմ, այդ բոլորը, երբ որ տալիս ես պահպանել, ինքը գցում է սրա մեջ։ Եվ հիմա դուք շատ հանգիստ կարող եք հենց այստեղից վերցնել։ Ահա, եկեք սա վաղուց չեմ գցել, հիմա ես երբ որ սեղմում եմ, նայեք տալիս է պատիլիցը։ Ես միանգամից Instagram եմ ուղարկում։ Ու միանգամից տալիս եմ տպել ստորյանում եւ տեսեք հիմա ինքը եկավ, որ աղմուկ չլինի, ես միանգամից կտպեմ։ Վերջ, ինքը գնաց արդեն ստորյա եւ իմ մոտ, քանի որ Instagram-ը եւ Facebook-ը իրար միացված են, միանգամից գնում է նաև Facebook։ Հիմա կարող ենք մտնել Facebook ու ստուգել, նստել, եկել է իմ այդ նոր իստորիան։ Если хочешь, чтобы получать. Я видел чинер Бернавель, шатара Гарецинг. Ага. Мне сейчас ми покажем на кету, конечно, Бернави. Айскана.